Ավետարան ըստ Մաթեոսի, Պազոլինի համանուն ֆիլմը նայելուց հետո Փարաջանովը շտապեց ընկերոջ արվեստանոց, ձեռքն առավ թաց կավն ու ահա արդյունքը։ Ավետարան ըստ Մաթեոսի կավե կոլաժների շարքն է, 6 աշխատանք, որոնցից ամեն մեկն էլ հետաքրքիր մի պատմություն ունի թաքցրած։ Խորհրդավոր ընթրիքը շարքի իլյուստրացիաներից մեկն է, հանկյունում խորհրդավոր մի ճաքով, իսկ հետնամասում հետաքրքիր գրառմամբ։ Այս գործը հետաքրքրական է նրանով, որ հենց այս շարքի այս գործի հետևում է Փարաջանովը գրել Փարաջանովից Պազոլինին, սովետական միության հանճարից իտալացի հանճարին։ Շարքը պատրաստելու ընթացքը զարմանալիորեն համընկավ Փարաջանովի կյանքի դժվարին օրերի հետ, անդադար խուզարկություններ, որին պետք է հաջորդել բանտարկությունը։ Եվ հենց այդ խուզարկություններից մեկի ժամանակ էլ ոստիկաններն ամփոփորեն վնասեցին խորհրդավոր ընթրիք աշխատանքը։ Ճիշտ է, կոտրված մասը հետո սոսնձվեց, բայց խորհրդավոր ընթրիքի ճակն այդպես էլ չանհետացավ։ Հակառակը ավելի ընդգծեց շարքի խորհրդավորությունը։ Շատերը այնուամենայնիվ գիտեին, թե ով էր Փարաջանովը եւ նրա գործերի ինչ ապագային ունենալու, եւ այս գործն էլ կորում է։ Ոչ թե կորում է, այլ գողանում են։ Հենց նույն խուզարկության ժամանակ անհետանում է ավետարան ըստ Մաթեոսի շարքի մուտք դեպի Երուսաղեմ աշխատանքը։ Արդեն գործող թանգարանում այս շարքը տևական ժամանակ ներկայացված էր առանց առաջին աշխատանքի, բայց 1990-ականներին աշտանային մի օր Փարաջանովի նորաբաց թանգարանի հիմնադիր տնօրեն Զավեն Սարգսյանը անակնկալ զանգ է ստանում Լվովից, Վալենտին Պարաշյուկից։ Զավեն Սարգսյանը սկզբում ցանկանում է կախել հեռախոսը, բայց համբերում է եւս մեկ րոպե։ Ես ասի չեմ ուզում իր հետ խոսել։ Նորից ցանկեցին։ Այնքան ասում եմ, եթե տնօրենն իմանա թանգարանի ինչեր կա ինձ մոտ, կուզենա խոսա։ Աշխատանքի մասին իմանալուց հետո Զավեն Սարգսյանը մի կերպ դեսից դենից ինքնաթիռի մի քանի չվերթի տոմս է գնում ու հայտնվում Լվովում։ Չարաբաստիկ խոզարկությունից տարիներ անց գողը, գողոնը վաճառում է թանգարանին։ Սերգեյ Փարաջանովը, երբ որ բանդում լսել է, որ Պիար Պալո Պազոլինին մահացել է, ստեղծել է շարք աշխատանքների, թվով 21-ն են, թղթի վրա է գնդիկավոր գրիչով նկարել, աշխատանքներից մեկը նույնիսկ լրագրի ազատ հատվածի վրա է նկարել, նվիրել նրա հիշատակին, անվանելով ավետարան ըստ Պազոլինի։ Սա էլ Պազոլինիի նվիրված երկրորդ աշխատանքն է։ Փարաջանովն այս գործն անելիս ճիշտ է արդեն բանտում էր, սակայն մտովի այդ կինոդահլիճում, որտեղ առաջին անգամ տեսավ ավետարան ըստ Մաթեոսի ֆիլմը։ Պազոլինի այդ ֆիլմն ու առասարակ աստվածաշնչյան խորհրդավոր ընթրիքը դավաճանության ու մատնության թեման միշտ էլ Փարաջանովյան գործերում զարմանալիորեն ժամանակ առ ժամանակ վերաթարմացել ու նոր գլուխգործոցներ են դարձել։ Արթուր Հովանեսյան, Հովանես Քյոսեան, Լուրեր։